լավ են դրել, ամուսնուս հոր եղբոր տղան։ Մենք տեղյակ չենք եղել, ինքը ինչ գործողություն ա կատարել, խափել ա մեզ, տունը վերցրել է հիմա ձեռներիցս, մեզ թողնում են փողոցը։ Երկու հատ անչափահաս երեխա, երկու հատ հիվանդ մեծ մարդանը, մենք են հոգեկան հիվանդ, երկրորդ կարգի աշխատանք։ Որ հիմա չգիտենք ինչ ենք անելու, ուր ենք գնալու։ Սենց շիվար է, անորոշ վիճակով մնացել ենք, են երեխեք մեռան լացելով, թող է գնացել են տնից ստիպված։ Երկու անչափահաս երեխ են, թող է գնացել։ Հիմա չեմ հասկան, ձեր տղեն ձեզ ես օրիակ գցե, եկել եք Կամարակ երկրորդն ֆոս 42 Արմեն է, բայց եթե Անահիտը չի ստորագրել ոչ մի թղթաբանություն, հուսա ստորագրությունը խաբեությամբ ա եղել, վերջապես սեփականատեր մի վարկյան, մի ուտյա սեփականատեր Հա, մի հոգի, ինքը խաբեությամբ բոլորին ստորագրել, հասկացան, խաբեությամբ գնացեք, բայց չէ, բայց ոչ